Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր ձեզ եմ առաջարկում մսով և նեխուրով մի շատ համեղ ուտեստ, որի համար նախատեսված բոլոր բաղադրիչները արդեն պատրաստ են։ Մինչև պատրաստմանը անցնելը նախ ներկայացնեմ, թե ինչ բաղադրիչներ են հարկավոր։ Դե ինձ սիրելիներ, անցնում եմ պատրաստմանը, հեռացնում եմ տերևային հատվածները, այն ինձ պետք չէ, հեռացնում եմ ավելորդ մասերը, այսպես թելային հատվածները և այս տարբերակով կտրատում եմ։ Ասեմ, որ նեխուրը շատ յուրօրինակ համ է տալիս մսին, ովքեր չեն փորձել, անպայման փորձեք, եւ իհարկե բոլորս գիտենք ինչքան վիտամիններով հարուստ է, առողջարար, օգտակար, եւ կարելի է անվերջ խոսել նեխուրի օգտակար հատկությունների մասին։ Ովքեր չեն փորձել, անպայման փորձեք, այս բաղադրատոմսով նույնպես փորձեք և վստահ եմ, որ ձեզ դուր կգա։ Իսկ ես շարունակում եմ, կտրատում եմ նաև գազարը։ Ահա այսպիսի ոչ շատ մանր կտորների եմ բաժանում նաև միսը, եթե նկատեցիք բաղադրատոմսում չեմ նշել ինչ միս եմ օգտագործում, ես այս անգամ օգտագործում եմ տավարի միս, կարելի է օգտագործել իհարկե նաև խոզի, տարբերություն չկա։ Ահա բոլոր բաղադրիչները պատրաստ են, տապակի մեջ լցնում եմ բուսայուղ, ավելացնում եմ միսը, ծածկում եմ կափարիչով և դնում եմ մարմանդ կրակի վրա, թողնում եմ, որպեսի միսը դուրս տա իր հյութը։ Ահա միսը դուրս է տվել իր հյութը և գրեթե եփված է, ավելացնում եմ նաև գազարը և միասին տապակում եմ։ Ահա գազարը նույնպես գրեթե եփված է, ավելացնում եմ նեխուրը, ավելացնում եմ նաև աղ և միասին շարունակում եմ տապակել, մինչև պատրաստ լինելը։ Վերջում ավելացնում եմ սև պղպեղը, կծու սոուսը, լավ խառնում եմ և կրակը անջատում եմ։ Մեր համեղ ուտեստը պատրաստ է։ Անպայման փորձեք այս տարբերակով և վստահ եմ, որ մեկ անգամ փորձելուց հետո այն դառնալու է ձեր սիրելի ուտեստներից մեկը։ Եթե հավանեցիք, անպայման սեղմեք լայք, կիսվեք ընկերների հետ, ովքեր բաժանորդագրված չեն իմալիքին, դա կարող են անել հիմա և չմոռանաք սեղմել զանգակոճակը, որպեսի բաց չթողնեք իմ համեղ հետաքրքիր բաղադրատոմսերի ծանուցումները։ Դե ինչ, մնացեք իմ ալիքի հետ, սպասեք իմ համեղ բաղադրատոմսերին, իսկ ես ձեզ ասում եմ ցտեսություն, մինչ նոր հանդիպում։